Բարև ձեզ Ժողովուրդ ջան։ Ցավոք, իմ այսօրվա էֆիրը ֆուտբոլի ժամանակը չգիտեի, ճիշտ ասած, երեկ որ ասել էի բանը էֆիր կլինի, չէի հաշվել, որ այսօր հայկական թիմերն են խաղում։ Մեծ ցավ բալը, ոնց որ Բալասանյանին գրեցի, պարոն, այս կարա կարան ձվուկ նայեք, ֆուտբոլի ձվուկով, արջիկական մակարակը կարա կանեք։ Ուրեմն սկսենք թեթև թեմաներից, մինչև ժողովուրդը հավաքվում է։ Ուրեմն Ժողովուրդ ջան, մի քանի անգամ նկարներ գցեցի Իռլանդիայում խաչքարը, հա, հայկական, հետո հայկական գիրքը Իռլանդիայում մուզեում։ Մի հատ նկար կա, կգցեմ ես, այս էֆիրի տակ հենց կտեղադրեմ։ Ուրեմն Նիզամի ադրբեջանցները պարսիկները հետ կռիվ են անում, որ Նիզամին այդ իրանց պոետն է, ադրբեջանականն է, թե դուք ուր էիք, թե դուք ուր, Նիզամին ուր, թե իրանք սովոր են ամեն ինչ կողնան։ Սա հետ նովանել է իրանց է, Նիզամինն են, լա իրանց էր վայլ։ Ուրեմն Նիզամի գիրքն է մի քանի դար առաջ կրված, որ պարսկական պրինցը սիրարվել է հայկական պրինցեսայի վրա, ու դրան ոտանավոր էր ինքը, իման պոեմա է միատ մեծ, այդ նկարը ունեմ, կտեղադրեմ։ Ես իրոք ապշեցի, որ Իռլանդիան այդքան հայկական արտիֆակներ ունի, մեր պատմության արտիֆակներ ունի, ու հիանալի էր, ու իրանք ինձ լավ են պաշտպանում, ինձ ամեն ինչ շատ ուխոժին էին, շատ բան, հա, այդ մեր արտիֆակները, բրավո, շնորհակալություն իրանց։ Տակ Ժողովուրդ ջան, ուրեմն խոսենք Ամերիկայի ընտրություններից։ Ամերիկայի ընտրություններ անելու շատ Ամերիկայի հայեր, լավ մարդիկ իմիջելուց, բանեն, որ դեմ են ես կնոջը, որ կանդիդատուրան բան արել, նկարներ են գցում, հենա եք ինքը ինչ գեշ աջայլ ժամանակվան, այդ դա կարևոր չի, Ժողովուրդ ջան, մի մարացեք դրան, գեշա, սիրունա, շնորո կարցակվել այս բանը աղել եվ, հասկացեք մի բան, եթե եկավ Տրամպը, մեր Հայաստանի հարցը շատ լուրջ արնելու, մենք բոլորս գիտենք, որ նա Պուտինի ընկերնա, հա, թե Ուկրաինայի հարցը շատ լուրջ կլինի, Ռուսաստանը ինչ որ զնայ տրան դաբիցը կլինի, թե մեր Զանգեզորի հարցը շատ լուրջ է կանգնելու մեր դեմ։ Դրա համար հիմա էսի գեշա, սիրունա, բանը էս աղջիկը, դրան մի դարձրեք ուշադրություն, աշխատեք Տրամպը չգա, այդքան բան, ու ձեր ձայների շատ բանակախվա։ Հիշում եք են անցյալ ընտրություններին 118 ձայներ սիվո տարբերությունը, մեր Ամերիկա հայերը թող գնան ընտրությանը ու իմանան ում են ընտրում, էլ եմ ասում, Տրամպը մեր համար կլինի կաշմար, մեր կառավարությանը իմանալով, որ դա հնարավոր է, հիմա արդեն պատրաստվեք, ոչ թե Տրամպը գա, որ դուք էլ ասեք չէինք սպասում, ամեն ինչին չէինք սպասում։ Մի հատ էլ բան եմ ուզում ասեմ, Ժողովուրդ ջան, ուրեմն այն բրազիլացի աղջիկներն էին պարում Սարյանի վրա, բրազիլական կուլտուրա են բերել, հայ աղջիկ են, մեզ բրազիլայից են, մենք սիրում ենք, չէ, կարնավալն էլ բրազիլայի, հիանալ բան, Երևանում հանգար չանես, կմորթենք, այդ աղջիկների մասին ինչ ասես, չգրեցին, խիար, ինչ են արել, պարել են, հալավ են արել, մերկո հոգել գրել են, երաբլուրի տղեքը հելնեին, թքեին ձերերեսին, արա, այդ երաբլուրը հանգիստ թողեք, արա, այ ապուշներ, հերիք այդ երաբլուրի անունով խաղակ դուք, ինչ եղավ երաբլուրի տղեք, դու երաբլուր եղել ես, դու տրայիս բավշի կապում ես, մենք տղեքով հանդիպեցինք, մեր ջոկատի տղեքով շատ տարի իրար չէինք տեսել, նստանք մի կտոր հասկերանք բան, ասին գնանք երաբլուր, Ժողովուրդ ջան, չկարացանք, են առաջի գերեզմաններից ենքոմ չկարացանք գնանք, ես հունքուր հունքուր արցունքները գալիս է, չես կարում, այդ երաբլուրում ձենը չի գալի, խոսալը չի գալի, որնում ես, կայնած որնում ես ցավից, այն մեր վաղտով կարում են գնայինք, որ մեր տարիքակի հասակակիցն էին, մեր ընկերներն էին բան, գնում էինք հլը մի հատ էլ նստած տղեկի գերեզմանին հանակ էինք անում, արայլ էսի թռա վրեքից, այսպես բաներ էինք խոսում, այդ ցինիկ հանակները մեկ-մեկ օգնում էլի, էդի դիմա, հիմա ես չեմ կարում դեմ երաբլուր, չեմ կարում, որտև արդեն տարիքը ուրիշ է, մեր երեխեքն են,
Երաբլուրետիշ բենից ամունեք սարք, արա սաղը, երաբլուրի տղեք կհելն էին է սաղցիք, դո դու ով ես արա երաբլուրից խուսաս, կամ երաբլուրի պրիչոմ էտ պարողների հետ։ Չեք աման, շմարա, թե կեմ ձերերս, միատ սրպություն ունեք դու� Դեն ժամանակ, որ բանը գնացինք, ես ասեն գնացի էմիգրացիա արեցի ուրիշ երկիր շա, տարիներ առաջ, են վաղթ մաբիլին հեռախոս չկար, տան հեռախոսն ենք, տան հեռախոսն էլ մարդ է տունը պոխել ու տենց կործրել իրանը պերեբոյ էր հացականը բան, հա, արմեն ինգթայց իրան շատ էի մանգալի, կիլիկայի տղեր, կիլիկայից էր, ինք ինձ կտավ ավելի չիշ ճանաչավ պարկասուր, բայց ես բոլորիտ միատ խնդրանք ունեմ, ժողորջան, կա արտակ անունով տղա, իրան շատ է մանգալի, էլի մեր ջոկատից էր, եթե մեկը ճանաչի իրան, խնդրում եմ իմ դանիները իրան ասեք, կամ իրա դանիները ինձ տվեք, այդ տղեն արտակը Բանգլադեշում է ապրել, հետո տունը ծախեց, գնաց ու ուր գնաց ես չգիտեմ, կնոչ անունը գորը, երեկ երեխան ուներ, մի տղանուն էլ գորը, եթե իշվոր մեկը ճանաչում է, Բանգլադեշ բասենի կողքի շենքերն էր ապրում, եթե իշվոր մեկը ճանաչում է տղուն, խնդրում եմ կապեք ինձ իրա հետ, ես էլ իրան էլ եմ շատ մանգալի, մեր ջոկատի տղա շատ ճանապարհ ունենք անցած ու կորցրել ենք իրար, չեմ կարում գտնեմ իրան, այտենց, լավ, խոսանք թեմայով, ժողորջան, Եվրոքվեն, որ բանալինում, հա, ֆլեշմոբա և այլը, որ մենք ընդունում ենք, մենք պատրաստ ենք բանը Եվրոպա մտնելը, ես տենց եմ հասկանում, որ Նիկոլ Փաշինյանին պատրաստ չի իրա թիմը Եվրոպա մտնելուն, որովհետև մի քանի օկու հետ խոսացի, ես ԿՊ-ից չեմ, ԿՊ-յական չեմ, բայց շատ ընկերներ կա անտեղի, թե դիպուտա, թե այդ պարտիայից է, որ խոսում ենք են, թե մեմ ժողորջան, կա մի հարց, ոնց որ թե աժեն ԿՊ-ն, աժեն ԿՊ-ն է մեծ ձայնը, ոնց որ ուզում են դեմ կվերկեն, որովհետև մենք դեր պատրաստ չենք, խոսում են, տենց բան, ես միշտ Նիկոլի կողքին եմ կանգնել, ու հիմա էլ կկանգնեմ, հարջկա, բայց սա են թիրախնա, որ մենք պետքա դա անենք, հետ նաշըցել, բայց իվ Եվրոպում, եթե չեղավ ես առաջի թշնամի ես կրինում, չէ, չեմ գորալ ժողորդ, հելեք ժապարակ, ծույցեր անենք բան, ուղայքի կգա 26-տիվը, 26-տիվին ընտրությունները, մալենի պակաժությը, Հայաստանը եվրոպական երկիրը, մենք պետք է գնանք Եվրոպա, վապրո զակրիտ, վակրուկ, դաղոկլ է, մենք հելը պատրաս չենք, միշտ ասել է, միատել եմ ասում, խնդիրը շատ անգամ ավելի դժվարա դնել, ժողորջան, շտով այդ զադայչը մի բուպոնիլ է, բան դատական համակարգնա բանը, ու ուշմ լիկը հարցերա, որ դա պետ դրեք կանդիդատուրան, թող իրանք խնդիրը դնեն, մենք այդ խնդիրը կատարենք, պատրաստ չենք որն արա, որեմը նայք ինչ աստացում, ռուսները դրա համար ես հիմա բանը, որ ստորագրությունները ավակում են, որ բան խնդրում եմ ակտիվ եղեք, այո, ազգեն ժողում, մետ հարցը պետք է դրվի ու ես դիմում եմ, ինձ թվում ամենակի մանունից է, հարուր հազար մարդկանց անունից Հայաստանը ուրեմն նյատել բանացեմ, ժողորջան, իմ մասին էլի դաշնակ բևեր բան, որ գրում են, արա մտել նայմ են, ով այնց լայք դնում,
մտնում են այդ լայք դնողներին պրիվատում, ցենս մի հատ պրոստին են իմ մասին գրում եւ այլն։ Ապուշներ, չեք հասկանում, որ ես անխոցանելի եմ ու բացատրեմ ինչի։ Ես պոլիտիկի ամբիցիա չունեմ, ես ոչ վարշապետ եմ ուզում դառնալ, իմ դիպուտատ դառնալը 20 րոպեվա հարց է եղել, Ժորժ ջան։ Ոչ դիպուտատ եմ ուզում դառնալ, ոչ պաշտոն եմ ուզել, ոչ մի բան։ Այդ բաները, որ ինձ գրում եք, ես ունեմ մի մեծ մասը ժողովրդի, որ ինձ նայում է։ Այդ մարդիկ ինձ միշտ նայելու են, որովհետև ես ամբիցիա չունեմ, ես միշտ նեյտրալ եմ խոսում։ Ներողություն Երևանի լեզվից համար, եթե պետքա Նիկոլին կքլնգեմ, եթե պետքա Նիկոլին պատժիչ կանեմ։ Ես ոչ ոքի չեմ վախենում, որովհետև ես բան չունեմ այնտեղ, որ կկորցնեմ։ Բայց Նիկոլի կպնելու մասին Ժորժյան, այսօր մի հատ լավ տղա կա, ես իրան երբեք չեմ հանդիպել, բանում մեկ-մեկ խոսում ենք բանով, ինձ կոմենտարիաներում Facebook-ում Բորեպակով։ Ինքը ազգությամբ ռուս տղա է, բայց հինգաթայից ավելի հայ է, ինքը ինձ Երևանցի, ինձ մի արտակարգ տղա։ Մի հատ հանակեր դրել Նիկոլիի մասին նկարեր, ասել, վայ, ինչ հարցակվան, ինչ բան արեցին, արա մի հատ հանգստացեք։ Նիկոլը մեր թագավորն է, ասես բաներ, տղա ջան, դու չունես, Նիկոլը իմ աշխատողն է, ու քո աշխատողն է։ Դու իրան ընտրել ես, ինքը քո աշխատողն է։ Ինչ վրա տվիկ է տղուն են զոմբիական բաներով, կային նորմալ մարդիկ, հանակը չի հասկացան, բայց կային այդ զոմբիներ, էլ անիծել, էլ բանաներ, մի հատ հանգստացեք։ Կարելի է իգրայի ցվիտը, այդ հրեշությունը մարդկանց մեջ դուք եք, գիտեք են Սերժը, որ նոր էր եկել, Սերժը տենց հրեշ էր, են կողքիները սակին, մեր թակավոր քու ձեռնասաղ եւ այլն, Սերժ դառա Սերժ։ 20 մարդիկ բորնալ այդ Սերժից։ Բայց Նիկոլին այնքան է ասելու, մի օր հավատալու է, որ ինքը թակավոր է, ինքը ինչ ուզի կարա անի ու անելու է։ Մի արե, կարա, կրիտիկայի հանակա եւ այլն, եւ այլն, Բրիշոն Բորեպակովն էլ հենց կատրած Նիկոլական է։ Լավ։ Ուրեմն բանը խոսացել էի, Ժորժյան, անցյալ էֆիրում խոսացի Մալացիայի Սեբաստիայի թաղապետի մասին, հա, ու բանը քրիտիկա արեցի շատ Էրեբունին, արել եմ, լավ եմ արել, որովհետև Էրեբունի մասիվը Էրեբունին արեշը այն վիճակում է, որ այնտեղ շատ բան պետք է փոխվի։ Հիմա նոր թաղապետ է այնտեղ, այս տղուն ես բան չեմ ասել, որ ինքը վատ աշխատել, նոր է եկել, ոչ լավ աշխատել նաև, ոչ վատ աշխատել։ Աստված տա, եղբայր ջան, դու էլ կարանաս աշխատես, ոնց որ ասենք պլանկեն, այնտեղ Ռոմիկը այնտեղ է բարձացրել, Մասիվի թաղապետ այնտեղ է բարձացրել պլանկեն, աշխատում են, աստված տա, դու էլ տենց աշխատես, ես առաջինը ես կգովամ, առաջինը ես կասեմ բրավո, մոլոդեց։ Մի հատ բան ասեմ, էլ եմ ասում, зачастую правильно задачу поставить тяжелее, чем эту задачу исполнить. Вот теперь одна задача, քանի որ քանի թաղապետ ես, դու իմ աշխատողն ես, Էրեբունի այդ շրջանի մարդկանց աշխատողն ես, իրանք են քեզ աշխատանքի դրել, ընտրել, չէ՞։ Հիմա հարց, Գաջի գործարանի դեմի շենքեր եղել ես դու, եղբայր ջան։ Այնտեղ ապրել չի կարելի, ապրել այդ Գաջի գործարանից, այդ փոշին, այդ թոզը, այդ բան, տունը մաքրում են մարդիկ, մի րոպեից է թոզը լցնում է, էլի գալիս է տուն, 5 րոպեից է տունը էլի ցեգույնը, ու դա իրանք շնչում են, այդ անկալոգիայի բունը։ Պլյուս դրան, այդ շենքերը ավարինի են, մեկը երրորդ կարգի ավարի ունի, մեկը երկրորդ կարգի է, այլը։ Բանում Չերմուշկում պրոգրամա կա, արդեն քանդում են շենքեր, սարքում են թազա, մարդկանց է թազա շենքեր, այդ խնդիրը դիր կառավարության դեմ, որ հա, այս մարդիկ, այս որ շնչում են, այս ավարինի շենքերը կա, հա, պետք է սարքվի ուրիշ շենքեր, ուրիշտեղ, այս մարդկանց պիրիսիլից։ Вот задача, которую надо исполнить. Если остановим, говорит, и вага чили, мянсит, это чили. Но это надо сделать. Джордан, о, миатель, бан, шатен хусом, хандкастанит, зенка бан, есть элементы моего вкуса цель. Айо, а если она, если бы в хандкастанит, а мы нашли зенка арновна. Ашхарум, идок, мы шатен гарм, те хандкастанит, те франсиец, մի քանի երկիր էլ կան իրանք չունեման ասեմ, դա բաց ինֆորմացիա չի, Հնդկաստան ու Ֆրանսիան բաց ինֆորմացիա կարողանում եմ ասեմ,
Զենքը գալիս է Ժողովրդյան ու Փարքասու, որովհետեւ մենք ուզում ենք խաղաղություն, իհարկե ուզում ենք, մենակ դեպիլը կարա պատերազմ ուզի, մենք ուզում ենք խաղաղություն, բայց ինչքան ավելի շատ մենք զենք ունենանք, ինչքան ավելի պատրաստ լինենք պատերազմին, այդքան շատ խաղաղություն կլինի։ Ու այդ զենքը թե արտադրվում է Հայաստանում, թե գալիս է, թե բան։ Հիմա ռազմավարությունաբերության կոմիտեում մի քիչ խառնա, դիմում եմ Մխտար Հարապետյանին, այդ հարցը լուծեք, պարոն Հարապետյան, ժամանակինս արագ, որովհետև не тот вопрос, который можно откладывать, не тот вопрос. Այդքան է այսօր, Ժողովրդյան, այսօր հա քիչ կարճ խոսեցի, երկուրից կմտեմ, քիչ երկար թեմաներ կա իմ մոտ գրած, քիչ երկար թեմաներ ենք խոսենք, բայց այսօր այսքանը, մենք պետք է ուղարկի կարողանանք հիմա ասենց մի բրունցք դառնանք ու կարողանանք գնանք դեպի Եվրոպա։ Այն երեկվա կադրերը տեսակ երևի բոլորդ, Ռուսաստանի սահմանապանները Զվարթնոցից դուրս եկան, հիշում եք երևի 5 տարի է այդ խոսում եմ, Փարքասու, դա ստացվեց, Տարոսը մնացած ռուսներին, ռուս զորքերին Հայաստանում։ Մենք անկախ պետություն ենք ու պետք է դառնանք անկախ պետություն։ Նիկոլո դա արեց, լավ արեց, բրավո, այդ են շանակի։ Պարոն Փաշինյան, մի բանարա մենք դեռ պատրաստ չենք, պատրաստ ենք, այս ժողովուրդը պատրաստ է, դժվար օրեր տեսնի, իրոք օրերը դժվար են լինելու այս Ռուսաստանից կտրվելը, մենք ընդ գազի հարց ունենք, հոսանքի հարց ունենք, մեր բերքն է, բանն է, ոբշմ, հա, այդ կամաց-կամաց էլի սխում են, պետի գա հասնի ոսկորին, նոր անենք, ժամանակն է արդեն, չէ, այդ քայլերը անենք մենք, այդքանը, լավ եղեք, մի քանի օրից նոր էֆիր կլինի, մենք կզրուցենք, ու աստվածա, ամեն ինչ լավ կլինի, լավ նորություններ կլինի, լավ եղեք։